Գործինյութերից այդպես էլ չի բացահայտվել, թե ինչու է ռուսական ռազմաբազային ծառայողը դաժան ծեծի ենթարկել առավոտյան աշխատանքի շտապող գյումրեցի 57-ամյա կնոջը։ Ազատության հետ զրույցում ասել է անցած դեկտեմբերին մահացած Ջուլետը Ղուկասյանի իրավահաջորդի ներկայացուցիչ Արթուր Սակունցը։ Բացահայտված չէ, թե ինչու համար է Ռազգիլդիաևը հենց Ջուլիետա Ղուկասյանի նկատմամբ բռնություն գործադրել, որն ա եղել պատճառը, որ ինչն ա եղել առիթը, որն ա դրդապատճառը, այդ ամեն ինչի մասին չկա որևիցե հիմնավոր, ուրեմն հիմնավորում չկա, որտեղ նաև հայտնի չէ, թե ինչու հենց Ջուլիետա Ղուկասյանին, որտեղ մինչ այդ ինքը գիշերային ակումբներում է եղել ընկերների հետ և կարող էր նաև այլ հանդիպած ցանկացած այլ քաղաքացու, հա, նկատմամբ։ 57-ամյա կնոջ մահվան գործով նախաքննությունն օրերս է ավարտվել։ Հրապարակված մեղադրական եզրակացությունում նշվում է, որ 2018 թվականի դեկտեմբերի 2-ին ժամը 7-ի սահմաններում 24-ամյա երիտասարդը, գտնվելով ալկոհոլի ազդեցության տակ, հետևել է փողոցում քայլող Ջուլիետա Ղուկասյանին։ Դիտավորության բազմաթիվ հարվածներ հասցրել նրա գլխին և մարմնի տարբեր մասերին, պատճառելով ծանր մարմնական վնասվածքներ, անզգուշությամբ առաջացնելով մահ։ Թեպետ վաղուց հայտնի է ռուսին ծառայողի անուն ազգանունը, սակայն մեղադրական եզրակացության մեջ նախաքնությունն իրականացնող մարմինն այդպես էլ ձեռնպահ է մնացել Անդրեյ Ռազգիլդիեևի անունը հրապարակելուց։ Տուժողի իրավահաջորդի ներկայացուցիչները դեռ չեն ստացել մեղադրական եզրակացությունը։ Գործն արդեն Շիրակի մարզի ընդհանուր իրավասության դատարանում է։ Հայտնի է նաև, որ գործը քննելու է նորանշանակ դատավոր Ադրիանը Ղուկասյանը։ Հենց վերջինս էլ որոշելու է դատական նիստի օրը նաև վայրը։ Գործը դատարան մուտք գործելուց հետո 15-օրյա ժամկետում է կայացվելու այդ որոշումը։ Նկատի ունենալով, որ կա նախադեպ, երբ մի քանի տարի առաջ գյումրեցի Ավիտիսյանների 7 հոգանոց ընտանիքի դաժան սպանության գործով մեղադրվող ռուսին ծառայողի դատական նիստերն անցկացվում են ռազմաբազայի տարածքում, հիմա ևս այդ հարցը օրակարգում է։ Եթե նիստերը ռազմաբազայի տարածքում անցկացնելու որոշում կայացվի, տուժողի իրավահաջորդի ներկայացուցիչները կբողոքարկեն այն։ Դատավարական բոլոր միջոցները կկիրառենք, թե դատավորի նկատմամբ, եթե նա չբավարարի մեր միջնորդության նիստեր անցկացնելու Շիրակի մարզի ընդհանուր իրավասության դատարանում, այսինքն դա ընթացքում մեր բոլոր իրավական միջոցները ձեռք ենք առնելու ապահովելու համար, եթե չապահովի, իհարկե մենք կարձանագրենք, որ հերթական անգամ, եթե նիստերը անցկացվեն ռուսական բազայի տարածքում, ապա կարծանագրենք, որ Հայաստանի Հանրապետության դատարան դեռևս չի ազատագրված ռուսական բազայից։ Ռուսին ծառայողին ռազմաբազայից քրեակատարողական հիմնարկ տեղափոխելու հարցը տուժողի իրավահաջորդի ներկայացուցիչները վիճարկում են դատարանում։ Երկու ատյանից մերժում են ստացել, հիմա դիմել են վճռաբեկ, եթե այս ատյանն էլ մերժի, կդիմեն մարդու իրավունքների եվրոպական դատարան։